Նախ ուզում եմ ասել, որ պետք է խուսափել արևի ուղիղ ճառագայթներից, հա, ժամը 12-ից մինչև 18:00-ն ընկած ժամանակահատվածում։ Այս եղանակին ամենատարածված խնդիրը դա սննդաթունավորումներն են։ Կլինիկորեն կարող է դիտվել, սննդաթունավորումներ կարող են առաջանալ, հա, անորակ սննդամթերք օգտագործելուց և ըմպելիքներ օգտագործելուց։ Կլինիկորեն կարող է դիտվել մարմնի ջերմաստիճանի բարձրացում, ընդհանուր թուլություն, հիպովոլեմիայի նշաններ, սրտխառնոց, փսխում, լուծ, ցավեր էպիգաստր շրջանում, հարպորտային շրջանում, կամ որոշակի ռիսկային խմբեր, դրանք հղիներն են, կերակրող մայրերը, մանկահասակ երեխաները և տարեցները, եթե նրանց մոտ հանդիպում է այս խնդիրը, այս գանգատները, ապա պետք է անհապաղ դիմեն բուժհաստատություն համապատասխան բուժօգնություն ստանալու նպատակով հետագա բարդություններից խուսափելու համար։ Եթե անհատը չի մտնում նշված ռիսկային խմբի մեջ, ապա կարելի է 24 ժամ համբերել, այնուհետև նոր դիմել, հա, բուժօգնություն ստանալու նպատակով։ Եթե դիտվում են այս գանգատները, պետք է որոշակի սննդատեսակի մեջ փոփոխություններ մտցնել սննդակարգում, հա, խուսափել ալկոհոլից, կոնսերվացված սնունդից, եթե չունենք ուղեկցող հիվանդություններ, դա երիկամային անբավարարությունն է, սիրտանոթային համակարգի հետ կապված խնդիրները, օգտագործել շատ հեղուկներ, մասնավորապես ջուր, 2-3 լիտր, կարող են օգտագործել նաև ակտիվացված ածող։ Շատ կարևոր է նշել այն փաստը, որ սննդամթերքը կարող է լինել ժամկետի մեջ, բայց այն պիտանի չլինի սննդ օգտագործման համար, այդ իսկ պատճառով ցանկալի է ուշադրություն դարձնել սննդամթերքի համին, հոտին, գունային ցուցանիշին, ինչպես նաև համոզված լինել, որ սննդամթերքը անցել է համապատասխան ջերմային մշակում և պահպանված են եղել հիգենայի կանոնները։ Տնային պայմաններում պատրաստված ապուրները, աղցանները երրորդ օրը արդեն իսկ ցանկալի չէ օգտագործել, կիրառել, թեկուզ և պահվել են համապատասխան սառնարանային պայմաններում։ Այս օրերին շատ կլինեն, երբ մեր հասարակությունը գնում է քաղաքից դուրս, ուզում եմ հորդորել նրանց, որ սննդամթերքի տեղափոխումը տվյալ վայր իրականացնեն համապատասխան սառնարանային պայմաններում սննդաթունավորումներից խուսափելու համար։